Ժողովուրդն իր անկախության, պետականության խորհրդանիշ դարձած Հայրիկյանին դիմավորեց մեծ խանդավառությամբ ու սպասելիքներով։ Սակայն Պակն ու նրա դրածոները այժմ արդեն գաղտնաբար շարունակեցին իրենց պայքարը մեր ժամանակների մեծագույն ազգային գործչի, միջազգային ամենաբարձր ճանաչման արժանացած հայ քաղաքական գործչի դեմ և ամեն ինչ արեցին, որ Հայրիկյանն իր ծրագրերն իրականացնելու ճանապարհին երբևէ որևէ իշխանական լծակ չունենա։ Հայրիկյանի վերադարձը